սերիալներից ձեզ հայտնի Կարեն Ասլանյանին աղոհացով, ինչպես նաև այստեղ նրա գործընկերը, մեր շատ սիրելի Գայանե Չոբանյանը, աղոհացով եմ ձեզ դիմավորում, բարով եկեք։ Ես որ փոքր էի, դե ես ֆուտբոլիստ եմ եղել, նաև դարպասապահ, երկիչներ խաղում են հեռուստասերիալներում, ասացի պետք է հակառակը անել։ Ու ես առաջինն էի, ով որպես դերասան սկսեց երգել, ունեցավ մեծ հաջողություն։ Գիանա ջան, ես կանչել եք, սպասացնում եք, ցավը տանեմ, բա եթե կա սեր, կա խանդ։ Եթե կա սեր, կա խանդ։ Հա, եթե չկա խանդ, միգուցե եւ չկա սեր։ Աղուհաց, այսօր Armenia TV-ի եթերում։